hardship, da werden ihm Schwierigkeiten. Über den Platz. Ihr tut euch etwas von ihm. Was hat denn ihm nicht? Wir haben sehr hartsame Männer, der ihn Schwierigkeiten, das ist der Roman, wo es ja ein Mensch ist, muss man auch sagen, Hans Hamburg, Hans Hamburg, wo es ja ein Mensch ist, und auch der Hans Hamburg. Wo es da hat er sein, wo es auch der, auf einmal, wo es sich schon der Punkt, ja, mehr die Monerie, die Mann. Դատախազությունը ընդհանուր օրինականության վերահսկողության ֆունկցիա ունի եւ այդ օրինականությունը պաշտպանելու համար նա ունի բազմաթիվ այլ միջոցներ իր գործարքներ իրականացնել, մասնավորապես մամուլում եղած հրապարակումներ։ Երբ որ մամուլում եղած հրապարակումներ եւ դուք դրան պատշաճ դրանք չեք ցույց տալիս, դա ձեր հանցավոր ամբողջության մասին։ Մասնավորապես ամենակարևոր գործը դա այդ դպրոցների տնօրենների եւ մանկապարտեզների վարիչների գործն է, երբ որ ծառայությունները հրապարակվել եւ մենք տեսանք մեկ ինչ է դատարկում նախարարության կողմից։ Նախարարությունը պետք է շատ հստակ այդ գործերը հետաքրներ, պետք է հարցակներ բոլոր այս տնօրեններին, ստանալ նրանցից բացատրություններ, և ի վերջո քրեական գործ հարուցեր կասկածելի կարգավիճակով իր ներելով որ կարգավիճակի իրավիճակը այդ ծնողներին վկա որպես վկա արգելել այդ գործերի մեջ այդ ծնողներին ում վրա այդ ճշմարիտ գործադրվել է ոչ մի նման չի կարող ավելի ես ինքս տեսել եմ հերոստացույցով ձեր դատախազի ելույթը որտեղ ինքը բացատրում էր որ կներեք մի դեպքում, երբ որ խոսքը գնացել նրա մասին, որ տնօրեններից մեկը ասել է, որ մենք սպառնալիքներով վախեցել ենք բոլորին, որ այնպես են կարելի մնանք քրեական հանրապետական ուսուցման համար, դատախազը ասում է, որ մենք այդ գործը հետազոտել ենք, մենք գնացել ենք բազմաթիվ ծնողներին հարցակներ ենք նրան, որ նա ասում է, որ մեզ չեն վախեցել։ Դա ծիծաղելի է, կներեք։ Եվ հարցի թե քանի հոգի հարցակում ասել բավականը շատ։ Այ այսա վկայում է ձեր հանցավոր անորդության մասին։ Ուրեմն դուք հիմա գնահատական մեր գնահատական մեր ավելանում ես իտալային հարցի հետ։ Ուրեմն նորից ձեզ զուշացնում, որ այստեղ փորձեր հարցադրումը օգտագործել, որպես նոր ելույթ ունենալու հնարավորություն կամ հարցադրումով դուք խորտակեք որոշակի տեսակետ կամ որոշակի ուրեմն մեկնաբանություն դուք տալ։ Կոնկրետ հստակ ես սկզբից ասացի, ինչ հարցեք ուզում պատասխան։ Տվեք հարցեք և առաջ մեկնաբանություններից ասեք պատասխան։ Եվ պատասխանով կողմի ուղղակի պատասխանեք հարցին առանց հարց օգտագործելու լրացուցիչ ելույթների համար։ Ընտրեմ ձեր հարցը։ Դարբաց է դատարան, ձեր դիտողությունը ընդունել եւ պարզապես Ուզոր օրինակ, դաշինքը ունեցել է հանձնաժողովների անդամներ, ունեցել է նաև